Աստեղ լիքը ինչ-որ sense բաներ կան։ Խոյատապան 16-րդ դեր։ Այն անդեղ էլ կա։ Այն կողմը։ Աստեղ էլ կա։ Այս մեկը էլ ձիատապան 16-րդ։ Որտեղից են տեղափոխել։ Գորայք գյուղից։ Ձիատապան։ Հա, այդտեղ է։ Չէ, նա կամուրջի, ուղղակի անցում է, ոնց որ։ Այս կողմն էլ երեխեքի համար սենց տեղ է։ Ինչ են հետևը տրինաժորներ են, ոնց որ թե։ Ստեղ էլ մի հատ էլ սենց, բայց ցուցանակ չկա։ Դեսա պարզ է, ինչ է։ Լավ, այդ անցումը մի հատ գնանք նայենք ամենայն դեպս։ Ես էլ շուկայից է գալի, ծանրաբեռնված։ Ես սիրունը, բայց սրան ցուցանակ չկա, որ իմանանք, օրինակ, որտեղից են բերել, չէ՞։ Հա, ստեղ եղել ենք այս կողմերը, ասենց որ գնանք են մոլդովական փողոցնա։ Չէ, էլ այդ կողմ չեմ գնա։ Ասեցի չեմ գնա ու գնացի։ Բայց հեսա հետ կգնամ։ Այս մոլդովականնա։ Այնտեղ, եթե չեմ սխալվում, մի հատ էլ հյուրանոց է, ինչ է կառուցել։ Այս սաղ փողոցը մոլդովական, ասենց գնում ա, ակին երկար։ Բայց մենք գնանք Տիգրանի մոտով, դուրս գանք նորից Գայի փողոտա ու կենտրոնում գործեր կան։ Այն կողմից մենք եկանք։ Ու հիմա այս կողմ գնանք։ Այս ճանապարհով գնանք։ Ստեղ սենց հանգիստ կյանքը կալյասկայով, այս աղջիկը դասեր են անում, այնտեղ էլի կալյասկաներ են, մի խոսքով մայրիկներ են մեծ մասամբ, երեխամայրեր։ Այս վարժություններ անում, հա։ Գնացունք։ Այս անիվ կշել են սովորում։ Այն էլ պապիկն է թորնիկի հետ։ Լավ տեղը, չէ։ Ծտերը երգում են։ Ամեն վերջապես դադարեց։ Դե մասիվը մի քիչ ուշ է ծաղկում, քաղաքի հետ համատած։ Հուսենց շարժվենք, եվի Տիգրան Մեծ։ Ես ավազնել է լավտեղ, բայց չկան էր էխեք, շատ են սիրում իրանք։
Երևի լխոնավա եղանակը ինչի էլի դեր Էնա այնտեղ ծառերի հետ է տաշիրֆիցանան որ ընդեղ էինք Էն էլ են մանկական խանութը Հատել երկինքը ցույց տամ, հա? Սենց ամպամած Բայց անհույս չի Ես ուղղությամբ նայեք կավտություններ կան աղակին Ելի ուզում ա քամի, հա? Հեսա, հետ անելիկ բանկի շենքը Ստեղ ա Հատել վաստորեն փողոտայի վրա է հենց գայի Են մեգամոլն ա Երևան հեռվում Սպոտարապես մեծությունը իստում ա հասկանում եք Ես տուֆինը դե սիթին ա Ու հասանք Տիգրան Մեծին Սենց հրապարակը փոքր ոնց որ Ստեղ գրած ա, բայց շատ անհաջող երևի բան չեք տենում Քանդակագործ Լևոն Թոքմաճյան, ճարտարապետ Ռազմիկ Օհանյան նախաձեռնությամբ թաղապետ Մկրտիչ Մինասյանի 2002 թիվ Տիգրան Մեծ 140-ից 55 մեր թվարկությունից առաջ Ու մեջքից հետևն էլ այսենց Ես Մեծն Սիթին ա Ու Մեծն Մեգամոլը Դեն աստիճանները վիճնենք Են դաշիրտիցան ընդեղ մնաց Ստեղել դասերից հետո Չէ, ուղակ էի կել են, դասերից հետո հնարեցի Պայուսակ չկա, մենակ ես աղջկա մոտը Մի խոսքով մարդիկ Ավրում են, հարմարվում են Ես էլ կաշտանը Ասեմ, շատ լավ հոտեր է գալի Բուրմունքներ ավելի ճիշտ, հոտերը սխալը Ու այդ աղմուկից հետը ահակին անսպասելի տեղը Հեսա որ մտնենք աղմուկը ինստումակը համաձայնվեք ինձ հետ Սել տիգրանը մեծ Հելի քամի ա ուզում սկսվի գիտեք Ես կաղա գայի պոհոտայիմ ա քամի Իչենք Ստեղել քաղաքի ինչ-որ տեսարաններ են ա Ես մեկը կոնկրետ քաղաքապետարանն ա Ու ընդեղ սաղտենց նկարներ են Սրանով իստվում ա Ես մեգամոլն ա Ասիվը ավարտենք Եսա ես քանակը կնայեմ Եթե շատ էլնի էլ Կենտրոնում ես որ չեմ նկարի
sense. This martin among poets answering. Making us in Tashir Pizza Imota. Enkel Norendeg ink. Tigran Mets imot since Kangnen. Ah, stech sens vana gerats. Hangsti goti. Ah, arzane yerevi shut a yeghel. Isk hangsti gotin heto. Inin tasa pakas. Eli gai pogotana. Ակին շատ էի նկարել, դրա համար էլ քաղաքում չնկարեցի. Ասենց, ես Լվովյանի Խաշմերուկի շենքն է, հիշում եք, էլիտար, ու կանգարը մասիվի, լավ մնակ, ստեսուն ձեզ.